Դու գրիտում եք մոլորակի կիրակնորյա թողարկումը ֆորտունայեթում լրատվության, ժամը ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, այսօր կիրակնորյա մոլորակը կպատմի Բերքի տոն 2017-ի մասին, որ առաջին անգամ տեղի ունեցավ Գյուլագարա համայնքի սահմաններից դուրս։ Այն իշտ տեսակի մեջ հետաքրքիր էր, մոլորակի լրագրողական թիմը Բերքի տոնը բաժանել է 3 մասի։ Առաջին մասում կամփոփենք պաշտոնական մասը, կներկասնենք գյուղատնտեսության նախարարի և լորու մարզպետի տեսակետները։ Վերջիններս համարում են, որ լորեցու հյուրասիրությանը ոչինչ չի խանգարի, անգամ անբարենպաստ եղանակը, որ այս տարի խանգարեց ավելի լավ արդյունքներ գրանցելու գործում։ Իսկ ահա գուգարած թեմի առաջնորդ ավանդույթի համաձայն օրնել է Բերք ու Բարիքը, մարամասները առաջարկվող ռապորտաժում։ Դբալավից այս կողմ Հայաստանի Հանրապետության 3-րդ քաղաքում ներկայացված է լորվա 2017-ի Բերքն ու Բարիքը։ Ավանդական դարձած այս տոնախմբությունը դարձյալ միավորել է ինչպես լորեցիներին, այնպես էլ մարզում գտնվող հյուրերին։ Լորեցուն վայել հյուրասիրությամբ լիսեղաններին ներկայացվեց ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի պտուղները։ Լորվա գյուղական կոլորիտը քաղաքային ավանդույթներն առաջին անգամ ներկայացվեցին մարզկենտրոնի հրապարակում։ Օրինակ, այս տղաները լավ գիտեն, թե ինչպես են աշխատում լորեցիները, որպեսզի իրենց ցանած պտուղն ավելի որակով լինի ու ավելի համեղ, ինչպես իրենք են ասում, լորվա բոստանն ուրիշ է։ Ցույց ենք տալիս իրալիր վերաբերմունք։ Տարվա բերքը շատ լավն էր, հա։ Քիչ էր, բայց մեծ էր։ Կարևորը դա է։ Ինչը որ լորեցին ունի, լորվա հումորը, լորվա ամեն ինչը, ուրիշ ոչ ոք չունի։ Լորվա գաթան ամենահամովն է, տարբերվում է բոլոր գաթաներից։ Մի կողմ տաղավարներ լիսեղաններով, իրար կողքի շարված տանձով, խնձորով, դդումով, խաղողով, բնական մեղրու կարաքով ու պանրով եւ շատ ու շատ այլ բարիկներով։ Մյուս կողմում էլ ներկայացված է գյուղտեխնիկա, որոնց աշխատանքի արդյունքում գյուղացու հոգսերը փոքրինչ է ճանում են։ Բերքի տոնին ներկայացված է նաեւ մարզում գործող ֆերմերային տնտեսությունները։ Օրինակ, այս ֆերմերային տնտեսության կողմից ներկայացված կովերի կատնատվությունը տարեկան 7000-ից ավելի լիտր է կազմում։ Մեր ֆերման Միքյանով արդեն Բերք է Հայաստանի համար։ Որովհետև լուբոյ գյուղացի բոլորը կան ու սկսեն զարգանալը։ Կատով, մասով, կերով։ Գյուղացիներն ասում են, ստացվածից չեն բողոքում, պիտի հյուրասիրես, որ հաջորդ տարի Բերքն ավելի առատ լինի, նաև պիտի գոհանաց, որ բնությունն էլ այնքան տա, որ իր տվածից գյուղացին էլ գոհանա։ Գյուղացու համար կարևոր այն է, որ իր արտադրանքը հանի բերի այստեղ, որ տեսնեն ինչ են արտադրում, կարողանա իրացնի։ Ո՞նց է տարվա գյուղատնտեսականը։ Այդքան էլ գոհ չենք, բայց նորմալ է, մեր ձմեռվա ուտելու հարցը լուծված է։ Վաճառքի բաներ չունենք, բայց կարելի ասել նորմալ է։ Մենք ինչպես միշտ այս տարի եւս Բերքի տոնի եկել ենք նախ մեծ տրամադրությամբ, շատ մեծ ոգևորությամբ ու առած սեղաններով։ Այս տարի մենք բերել ենք մեր սպիտակի ջերմոցի արտադրանքը, BioLife-ի արտադրանքը, ներկայացել ենք թեժ կրակապրանքանիշի հացերով, հացաբուլ կեղենով, շատ համեղ։ Ունենք հետաքրքիր զարդարված գեղեցիկ մեր մրգերը, մեր բանջարեղենները, ուտելիքներ ունենք շատ, ավանդական մեր չիրը, մեր փախլավան, մեր ավելուկը, ձուկը ու ունենք շատ հետաքրքիր ղափամա էլ ունենք։ Այս տարի, քանի որ կարկուտը խփեց Բերքին, մեզ համար սպիտակցիների համար մի քիչ այդ թեման ցավոտ էր եւ որոշեցինք ավելի հետաքրքիր ներկայանալ։ Այս տարի որոշեցինք, որ մեր խնձորին ու կարկուտ խնձորին ու տանձին մի քիչ կարկուտը խփելա, նրանք ճիշտ է մի քիչ նեղացած էին, բայց ամեն դեպքում համաձայնվեցին գալ մեզ հետ Բերքի տոն։ Բերքի տոնի ներկա գյուղնախարը հասցրեց նկատի լորեցու հյուրասիրությունը, նշում է, որ մեծ տպավորություն է ստացել լորվա Բերքի տոնից։ Նախ շատ ուրախ եմ մասնակցելու Բերքի տոնին։ Երկրորդը շատ առատություն տեսանք լորվա մարզում, ոնց որ եւ մեր բոլոր մարզերում, որտեղ ամեն ինչը աճեցնում են, ամեն ինչը արտադրում են եւ շատ մեծ սիրով ներկայացնում են։ Այսօր բոլորին Բերք ու Բարիք եւ առատ տարի ենք մաղթում։ Լորեցիները նաեւ հյուրասիրությամբ են աճում։ Իհարկե, իհարկե։ Թե ինչ որ բան փորձեցիք ու առավել համը պատմեց լորվա մասին։ Ամենակարևորը պատմեց ժողովուրդը իր մասին, լորեցիները իրենք իրենց մասին պատմեցին։ Բերքի տոնը մարզի հրապարակ բերելու նպատակն այն է, որ զուգահեռ նաեւ առևտուր կազմակերպվի, ինչից կշահի ինչպես լորեցին, այնպես էլ քաղաքացին, ընդգծում է մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Նպատակը հենց դա է, որ մենք կարողանանք զուգահեռ նաեւ առևտուր մակերպել, որովհետև նպատակը նաև որ շուկայական գներից ավելի էժան գյուղ մթերք արտադրողը կարողանա իր արտադրանքը վաճառել։
Ավանդական բերքի տոնը նաև հաշվետվություն է, որը սեղանին դնում է յուղացու ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքն ու այն ցուցանիշները, որոնք կամ գոհացնում են, կամ էլ ոչ այնքան։ Արթուր Ալբանդյանի խոսքով եղանակային պայմաններն այս տարվա բերքի ցուցանիշներից դժգոհելու առիթ են տվել։ Այս տարվա աշնանացանի որ ցրտահարվեց եւ այս տարվա երաշտի հետ։ Հիմա դեռ ամբողջական բերքը չենք ամփոփել, ինչքան բերք ենք ստացել, համենայն դեպս պետք է ասեմ, որ նախորդ տարվա ցուցանիշները մենք ցավոք սրտի չենք կարողանալու գերազանցել։ Գյուղատնտեսության նախարարը, մարզի ղեկավարն ու գուգարած թեմի առաջնորդը շրջեցին տաղավարներով, համտեսելով լորեցու խոհանոցի ուտեստներից ու օգտվելով բերք ու բարիքից։ Բերքի տոնի ներկայացված են ոչ միայն ստացված բերքն ու բարիքը, նաև մշակույթը լորվա աշխարհի։ Սա էլ մի յուրօրինակ կոլորիտային ստուգատես է, որը եւ ամփոփում է տարվա բերքն ու բարիքը, եւ ներկայանալի դարձնում լորվա սար ու ձորում ստացվող բերքը։ Թի մեկ նախապայմանը կամ հնարավորությունը, որ պետք է ունենա յուրաքանչյուր ազգ ժողովուրդ, խաղաղություն, ապա խաղաղությունը ինքնիստինքյան վերածվում է աշխատանքի, աշխատանքով ձեռք ենք բերում այն ամեն բարիք, որ կա այսօր մեր առջևում լեցուն։ Բերքի տոն 2017-ին պաս դարձան նաև մարզի լավագույն համայնք, լավագույն կազմակերպություն, լավագույն մեղվաբույծ եւ այլ անվանակարգերում հաղթողների անունները։ Վերջիններս էլ պարգևատրվեցին պատվոգրերով ու նվերներով մարզի ղեկավարի եւ գյուղատնտեսության նախարարության կողմից։ Բերքի տոնն ու ստեղծված միջավայրը ոգևորել էր ինչպես երեխաներին, այնպես էլ մեծերին, հայքի հրապարակն ամբողջացնելով լորեցու բարբառն ու լորվա կոլորիտը եւս մեկ անգամ փաստեց այն, որ ամեն մարդ պետք է գա դբա լավը։ Այսպիսով եւս մեկ պատմություն դարձավ ավանդական բերքի տոնտոնակատարությունը, թողնելով իր հիշողություններն ինչպես լորեցիների, այնպես էլ լորյում գտնվող հյուրերի համար։ Անետ Կապետյան, Նորեն Ավաքյան, Մոլորակ։ Շանակում ենք խոսել բերքի տոնից, հիմա տեսանյութ այն մասին, թե ինչպես էր վերափոխվել հայքի հրապարակը, վերածվելով գյուղական համայնքի։ Հերմինե Յավրյանն է ամփոփել ու ներկայացնում բերքի տոն 2017-ի դիզայներական լուծումները։ Պինգվին դարձած սմբուկներ, կաղամբ դարձած կաղամբակեր ճագարներ, դդմամարդուկներ ու եգիպտացորենահարսներ, ծաղկակաղամբից ու կարտոֆիլից գառնուկներ, մրգապատ ոզնիներ, խոզուկներ ու մկնիկներ։ Լորվա բերքի տոնին ներկայացված տաղավարներում կարելի էր գտնել մտքի թռիչքի հետաքրքիր մարմնավորումներ ու լուծումներ մրգային կամ բանջարեղենային կոմպոզիցիաների տեսքով։ Օձունիստիկին Սվետլանան իր ձեռքով է պատրաստել նմուշները, ներկայացրել է մեծ սիրով։ Սրանք բաներ են, դդմիկներ են, գլուխները, լոբո, բանով աչքերնա պատրաստված, ծիծակներով կոշիկները։ Ի տարբերություն սեղաններին ներկայացված ուտելի կենթանիների, հայքի հրապարակում կարելի էր տեսնել նաև իսկական կենթանիներ։ Մաքրացե Խորշտեին տեսակի բարձր կատնատվությամբ կովերի ու հորտուկների շուրջը երեխաների ու գյուղմթերքից հասկացող անձանց հոսքը չէր դադարում։ Դե իսկ գյուղտեխնիկայի ղեկը վերցնելու հնարավորությունն անտարբեր չէր թողնում քաղաքաբնակ փոքրիկներին։ Նազուկ, խավից, արաժան, ավանդական գաթա, փախլավա, մեղր ու ղափամա, նաև գինի ու օղի, խորտիկներ ու կոտլետներ։ Երկրատեսակների մատուցման տարբեր եղանակներ ու բաղադրատոմսեր մարզի տարբեր համայնքների տնտեսուհիների կողմից։ Ազգային խոհանոցին բնորոշ ու ոչ այնքան երկրատեսակներ, ամենաներկայացված 33 տաղավարներում, ավանդական ու սիրված տոնին մասնակցող շնողեցի կանեկ ելկիսվեցին առողջարար ու համեղ ծլեցրած ցորենով կոտլետի իրենց բաղադրատոմսով։ Նախապես ցորենը ծլեցվում է, որից հետո տարբեր տեսակի համեմունքներ է օգտագործվում, սող, կանաչի ու պատրաստվում է ձեթով։ Երեխաներին շատ խորհուրդ է տրվում, որովհետև ցորենի այդ ազիկը ընդհանրապես շատ օգտակար է երեխաների աճման համար, ու որպես բուսակերները հատկապես դրան շատ օգտագործում են, առողջարար սնունդ է։ Սնունդն ավելի ախորժելի է դառնում նախ տեսքից, ապա նաև համը փորձելիս, եթե վերանում համիմացողները կփաստեն սա։ Նախտեսելով նորմա բարիքները տպավորված էին փառատոնի շուրջ 5000 մասնակիցներն ու հյուրերը։ Ես
Niezmiernie miło, że zostaliśmy tak ugoszczeni. Ձեր ջերմընդունելության համար շատ շնորհակալություն, ամեն ինչ շատ համեղ էր, ձեր հյուրասիրությունը, ձեր հյուրընկալությունը ինձ ուղղակի ապշեցրել է։ Լավ բարի մաղթանքներով բոլոր Վանաձորի բնակիչներին եւ նրա գյուղերին ու շրջակա տարածքների բոլոր բնակիչներին։ Տվելով առիթից շնորհավոր ենք գյուղացուն, ցանկանանք որ նրա բերք ու բարիքը լինի շատ։ Արևադարձային կիվիից մինչև գարգարում աճեցված բրոկոլի, դսեղի, շնողի ավանդական աղանդերներ, կարմրագլուխ կաղամ, պաշտառոց չափերի ընկույզ, դեղին լոլիկ ու ազնվամորի, տոնի հյուրերին զարմացնելու առիթները բազմաթիվ էին, դե իսկ տոնակատարությունը համեմված էր երաժշտական գեղեցիկ կատարումներով։ Փառատոնում գյուղմթերքից բացի իրենց յուրօրինակ տեղն էին զբաղեցնում նաև մարզի կաթի և սննդի արդյունաբերական ձեռնարկությունների տաղավարները, դիզայներական նրբաճաշակ աշխատանքներ էին ներկայացրել հասարակական կազմակերպությունների ստեղծագործական խմբակների սաները։ Զվարճալի լուսանկարներից մինչև մշակութային համարներ, համեղ, գեղեցիկ դիզայնով զարդարված կերակրատեսակներով տաղավարներ, Հայկի հրապարակում Վանաձորում հնարավոր է դարձել ասֆալտի վրա փոխանցել գյուղական իսկական լորվա կոլորիտը։ Թեև փառատոնն առաջին անգամ կազմակերպվել էր քաղաքային բնակավայրում, այնուամենայնիվ լորվա բնաշխարհի համն ու հոտը պահպանվել էր լավագույնս։ Էրմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բերքի տոնը այս տարի առանձնացավ նաև մշակութային առանձնահատկություններով, դա պարզ է, որտեղ բերք ու բարիք, այնտեղ նաև հայկական երգու պաշ, մեկ խոսքով ջան ասենք, ջան լսենք։ Վաչե Մատինյանի տեսանյութում։ Մարզում Բերքի տոնը այս տարի անցեք ասում 13-րդ անգամ ավանդական դարձած տնակատարությանը մասնակցում են Լոռու մարզի բոլոր համայնքները իրենց տաղավարներում ներկայացնելով գյուղական մշակույթն ու կոլորիտը։ Այս տարի առաջին անգամ Վանաձորի Հայկի հրապարակում վաղարավոտից մեկնարկեց արդեն ավանդական դարձած Բերքի տոն ամենամյա փառատոնը։ Մարզկենտրոնի սրտում հավաքվել էին մարզի 3 տասնյակից ավելի գյուղական համայնքների ներկայացուցիչներ և կազմակերպություններ։ 13 տարվա պատմություն ունեցող փառատոնը նպատակ ունի մարզում այլ ավելի զարգացնել գյուղատնտեսությունը և օգնել գյուղացիներին իրացնել բերքն ու բարիքը։ Այս տարի Բերքի տոնը առանձնանում էր ոչ միայն նրանով, որ անցեր կացվում Վանաձորում, այլ նաև իր մշակութային ուղղվածությամբ։ Հանրապետության 3-րդ քաղաքի սրտում ամեն ինչ հիշեցնում էր գյուղացու առօրյան, վարոցանքից մինչև բերքահավաք։ Շուրջ 35 տաղավարում ներկայացված էին տվյալ համայնքների մշակույթը, ավանդական ուտեստներն ու առավելությունները։ Սպիտակ համայնքը յուրաքանչյուր տարի ներկայանում է յուրօրինակ տաղավարով։ Քաղաքային այս համայնքում զբաղվում են ինչպես հողագործությամբ, այնպես էլ անասնապահությամբ, պահպանում հնուց եկած բաղադրատոմսերն ու ըստ դրա պատրաստում տարբեր ուտեստներ։ Այս ամենը ներկայացվում է հայկական ավանդական երաժշտության հնչյունների ներքո և ուղեկցվում պարային կատարումներով։ Անմասն չեն մնացել նաև գեղարվեստի դպրոցի սաները, ովքեր թե տիկնիկային ներկայացմամբ և թե նկարչությամբ զարմացնում էին հյուրերին։ Սպիտակ ներկայացել է ավանդական հայտնի ուտեստներով, ավանդական հացով, լավաշով, փախլավայով, բայց միակ առանձնահատկություն էլ ունենք, որ այս տարի աշնան կեսին բերքահավաքի ժամանակ կարկուտ է տեղացել, մենք ներկայացել ենք տորթային կոմպոզիցիաներով, որտեղ պատկերված է խնձորը վիրավորված, տանձը վիրավորված, կաղամբը, ծաղկակաղամբը, բայց պտղաբերության խորհրդանիշը մեր հետ բերել ենք, որ այլևս մեր սպիտակ վեր աշխարհում, հայկական աշխարհում կարկուտ չտեղա։ Այս տարի փառատոնին մասնակցում են նաև մարզի գրեթե բոլոր համայնքների մշակույթի տները, պարային խմբերն ու կատարողները, ովքեր փառատոնին ողջ ընթացքում բարձր պահեցին ներկաների տրամադրությունը։ Thank you.
յուրաքանչյուր համայնքի տեղավարում ներկայացնում են նոր բան։ Շահումյան և Դեպետ համայնքներում բացի համեղ ուտեստներից հյուրերին էին ցուցադրում գեղանկարչության տարբեր նմուշներ, ներկայացնելով համայնքի գողտրիկ անկյունները, այդ կերպ փորձելով ներգրավել զբոսաշրջիկներին։ Ամենաշատը զբոսաշրջիկները եկել են Բերքի տոնին մասնակցելու, այնտեղ մյուս կողմից տեսնում են մշակույթ։ Երկու սահմանգործակցելով դա արդեն որոշման նշանակում է։ Փառատոնին առաջին անգամ մասնակցում էր Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, այստեղ ներկայացված էր Հայաստանի հյուսիսային տարածաշրջանների միակ ագրոբուհի հնարավորությունները։ Տեղում մասնաճյուղի մասնագետներն իրականացնում էին տարբեր փորձեր, որոնք նպատակ ունեին բարողներին տեղեկացնելու, որ լորվա սննդամթերքը լավագույնն է հանրապետությունում։ Այնինչ հնարավոր է մենք տեղափոխել այստեղ և ցույց տալ, թե հետազոտությունները ինչպես են կատարում, մենք դա արել ենք և այսօր գտնում ենք, որ շատ ճիշտ է, որ մենք այսօր մասնակցում ենք, որովհետև հետաքրքրվողներ շատ կան, բոլոր և հողօգտագործողները և ֆերմերային տնտեսությունների ղեկավարները, մասնագետները հետաքրքրված են և սա շատ կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր ֆերմեր, յուրաքանչյուր մասնագետ իմանա, թե ինչ բերքի աճեցրել։ Միջոցառման ընթացքն ուղեկցվում էր ոչ միայն մշակութային կատարումներով, այլ նաև սպորտային մրցումներով։ Իրականացվեց ձեռքի ուժի, պարանի ձգման և այլ մարզական մրցաշարեր։ Վաշե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսպիսին էր իրադարձային կիրակին Լոռու մարզում։ Մեր Լազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակին։